իրականում մոնոներկայացումները զարգացան Հայաստանում, այդ ժանրը այդպիսի մեծ համբավ ունեցավ եւ այդքան շատ մոնոներկայացումներ կան եւ հաստատ դա ոչ միայն ստենդափեր են, իսկապես շատ-շատ են, դա Արմոնո փառատոնի շնորհիվ է, որովհետեւ այդ փառատոնը իսկապես շատ դռներ է բացում, որովհետեւ մեծաքանակ ներկայացում դժվար է տանել օրինակ դուրս, բայց երբ դա ուղղակի մի դերասան է եւ երկու կամ մեկ հոգի տեխնիկական կազմ, արդեն շատ հեշտ է դուրս տանել ներկայացումը։ Եվ այդ առումով հեռանկարը մոնոներկայացման շատ ավելի մեծ է, տարբեր երկրներ գնալ, փառատոների մասնակցել եւ այլն։ Եվ դրա համար տարեց տարի ավելանում է թիվը մոնոներկայացումների, չեք պատկերացնում, անգամ այս տարի արդեն տարին երկու անգամ է անցկացվում Արմոնո փառատոնը, եւ օրինակ այս տարի երկրորդ անգամ անցկացվելով արդեն մոտ 22 նոր ներկայացում կար։ Դա մեծ չափանիշ է, այսինքն ուսանողները, հասուն դերասանները, որոնք ուղղակի անհատապես խոսք ունեն ասելու,